Տիկին Սոֆիա, շնորհակալ ենք մեզ հյուրընկալելու համար։ Սիրով։ Սարյանի 145-ամյակին նվիրված մեր նոր հավաքածուի շրջանակում ուզում ենք նաև հագուստի միջոցով փոխանցել այդ սարյանական ոգին։ Կուզեի նաև ձեր կարծիքը լսել։ Ինչու են Սարյանի գույներն այդքան տարբերվող։ Սարյանի գույները իրոք շատ վառ են, շատ դուրեկան, որովհետև նա կարողացավ լուսավորել իր գույները արևի լույսով։ Նա ասում էր, վերցնում եմ ավելի վառ գույներ, որպեսզի լույսը հնչի իմ գործերում։ Եվ արևի լույսը Սարյանը բացահայտեց Հայաստանում։ Դրա համար էլ նա կարողացավ դա շատ ուժեղ զգալ, որտեղ դա իր հայրենիքի լույսն էր։ Իսկ ո՞րն էր նրա ամենասիրելի գույնը։ Լույսն է ջան, կարծում եմ դա դեղինն էր, որտեղ Սարյանը ասում էր ամենից շատ ես սիրում եմ արևը։ Եվ դեղինը իր մոտ հենց այդ լույսի, արևի գույնն է։ Բայց այդ դեղինը Սարյանը միշտ դիտել է կոնտրաստի մեջ կապույտի հետ։ Նա շատ լավ զգում էր այդ գույների հարաբերությունը եւ ասում էր, որ ամեն մի գույն կարծես երգչախմբի մի երգիչ է եւ նրանց պետք է ճիշտ բաշխել, որպեսզի միասին հնչեն շատ համահունչ եւ այդ ներդաշնակության գեղեցիկ տպավորությունը ստեղծվի նրանց միաստեք հնչողությամբ։